Այսօր մենք կքննարկենք Լա Լիգայի 19-րդ տուրի խաղը Ատլետիկո Մադրիդ Բարսելոնա։ Բարսելոնան ընդունում է Ատլետիկո Մադրիդին Կամպ Նու ստադիոնում գիշերվա 12-ին։ Դա շատ կարևոր պահ է, որտեղ Բարսելոնայի նոր Կամպ Նուն ունի սվետավոր շոու, շատ գեղեցիկ էր։ Այս համար ռեսպեկտ Լապորտային, վերջապես մի բան լավ արեց։ Բարսելոնան հաղթեց Ատլետիկոն 3-1 հաշվով եւ մենք այսօր կքննարկենք թե ինչի դա եղավ ու տենց է պիտի լիներ, էլի հասկանանք։ Իսկ միշտ սկսել չունալա դե բաժանորդել, որը ինձ շատ կօգնի։ Ինչքան շուտ հասնենք 900 պատվիշիկ, այդքան շուտ ես կհասնեմ 900 պատվիշիկի, давайте։ Սկսենք ինչպես միշտ ստարտովի սաստավից, վրատար Ժոա Գարսիան, պաշտպան Ժերար Մարտեն, Կուբարսի, Ձախիտ, Բալդե, Աչից Կունդե, ցենտրալի պոլոզաշիկնիկները վերադարձավ Պետրին ստարտի սաստավ, Դեյոնգը ինչ-որ հիվանդացել է, դրա համար խաղաց Էրիկ Գարսիան, Դանի Օլմո, Աչից, Յամալ, Ձախից, Ռաֆինյա ու հարձակվող Ռոբերտ Լևան-Բերևնիկ։ Ատլետիկոն առաջին թայմի 15 րոպեն ավելի շատ կոնտրատականների վրա էր հույսը դրել ու պաշտպանական ֆուտբոլի, իսկ Բարսելոնան ավելի տենց գնդակ էր պահում, դրա համար առաջին 15 րոպեներին Բարսելոնայի տենց գնդակի բանը, որ գնդակը մեր մոտ էր 60-ից 70% էր։ Նաև 14-րդ րոպեին Ջոնի Կարդոսան տրավմա է ստանում Զդարովյայիմու, թող շուտ վերականգնվի, Կոկեն դուրս է գալի նրա փոխարեն եւ դրանից հետո սկսեց Ատլետիկոն ավելի գնդակ պահել եւ ոնց որ հավասար ֆուտբոլ գնաց ու ավելի հարձակողական խաղալ, ոչ թե միջին բլոկով խաղալ, ավելի մի քիչ բարձր ու կոնտրատականների վրա էլի։ Հետո 19 րոպեին Յամալը աջ ֆլանգից ձախ ֆլանգ ուզում է Պերևոդանի, որ Ռաֆինյային դեպի, բայց Ռաֆինյան չկարողացավ ընդունի գնդակը։ Մալինան գնդակը խլում է ու դիագոնալ է անում դեպի Ալեքս Բայենան, ով որ ադինա դուրս գալիս, իհարկե ինչքան է բան չլինի, Կուբարսին չկարողացավ պահել ավսայդնի լավուշկան, այսինքն փագեց ավսայդնի լավուշկան, եւ Ալեքս Բայենան գնաց եւ գոլ խփեց, Ժոա Գարսիան չկարողացավ օգնի։ Եվ այդ գոլից հետո Բարսելոնան ակտիվացավ եւ սկսեց ավելի պրեսինգ անել, որտեվ ես տենց գիտեի, որ մենք գոլ կերանք, ես տես շատ չնեղեցի, որտեվ հասկանում եմ, որ մենք հենց գոլ ենք ուտում, մի 15 միլիոն անգամ ավելի լավ ենք սկսում խաղալ, դա ցույց տվեց։ Դա ցույց տվեց, որ ես ճիշտ էի։ Հետո 26 րոպեին Պետրին պրոստը իդեալական պաս է տալի դեպի Ռաֆինյան պրոստը այդ իր ոդկեն օբլեկի, պրոստը օբլեչկեն թռավ են, օբլեկան չէ, որ սենց թռնում է այս կողմից այն կողմ, այդ տենց զամախով կոդրեց օբլեկին, հանգիստ բացառոտներին կոդրեց, Ռաֆինյան վերադարձավ, այսպես պաչեց Բարսայի էմբլեման։ Սա իր առաջին գոլն էր ընդհանուր ամբողջ կարիերայում Ատլետիկոյի դեմ, շնորհավորում ենք։ Հետո մի հատ ուրիշ հետաքրքիր պահ եղավ, Յամալը աջ ֆլանգով անցնում է առաջ, տալիս է Դանի Օլմոյին, շտրաֆնոյ պլոշադյում Դանի Օլմոյին ոտքի են խփում եւ պենալ են դնում։ Ու ստենց թվում է խոսալու բան չկա, մաքուր պենալ էր գնդակի վրա դեռ չխաղաց, չկպավ գնդակ։ Եվ գնդակին մոտենում է Բերևնո Լևանդովսկին, պենալ են դրել, դե ինքը մեր շտատնի պենալտիստն է, պրոստը Պավարաբյան կոդրեց, bez կոմենտարիև, մենք ունենք երկու հատ հարձակվող, մի հատ այն մի ինվալիդ, որ Չելսիի դեմ շատ լավ խաղաց, մի հատ էս ինվալիդը, հիմա այդ երկու ինվալիդներից ում ենք ընտրում, Ռեշֆորդին դեպայալկե, անպայման, չէ լավ լուրջ, Ռոբերտ Լևանդովսկին ես չեմ կարող ասեմ, որ ինքը այսօր լավ խաղաց, բայց նաև չեմ կարող ասեմ, որ վատ խաղաց, որտեվ հեսա կիմանք ինչի, հոշում Լևանդովսկին ծուրախպում, դե գիտեք, մենք չենք սիրում պենալներից գոլ խփել, մեր համար կարևորը որ մենք խաղից խփենք, դե որ մեզ չանվանեն Պեն Լևանդովսկի գինիալ նվակի դե ստայում լայք էլի։ Առաջին թայմի ավելացած րոպեներին Ժերար Մալդինին դեղին է ստանում, որտեվ ինքը այդ ապասնի զոնան, որտեղ եթե ապասնի զոնա մներ, օքեյ, կարմիր էր, բան չունեմ ասել, բայց ինքը նախարարինը պավտորները մերևաց, որ ինքը ոնց թե գնդակին խաղաց, բայց հաստատ չի, ինձ տես թված, բայց դեղինը մնում է դեղին, որտեղ վտանգավոր խաղաց, թակած է դեղինի վրա է, իրականում Մալադեց, ես ինքս ինչ եմ սիրում Արաուխոյին, որտեղ ինքը տես պատկատներ կարող անի
ու իհարկե ելնում է բայ, որտեղ չի ստացվում, ես օքեյ եմ։ Հիմա եթե ստե կարմիր քարտային Ժարան Մարտինին, ես օքեյ կլներ, իհարկե աբիդի կլներ, որ կարմիր ստացա, բայց էդի ոնց ասեմ, ոնց որ թմու պիտի նա տենց պաշտպանելու, որ պատրաստա տենց մի հատ կոդրի, էլի հասկացաք։ Ժարան Մարտինին տենց բան չենք ասում, ես դերին քարտի համար թքած, բայց ես ինչ որ մի բան վախեցա, որ կարան կարմիր քարտան։ Լա լիգայի սուդեյստվայով կարային կարմիր քարտային։ Ես դե մի հատ սկրին կկպցնեմ, որտեղ ցույց է տալի, թե Բարսան ինչքան խաղի ընթացքում ինչքանն է իր մոտ եղել գնում։ Առաջին թայմը արդյունքում 1-1 գնում ենք հանգստանալու ու սկսում է այն Բարսայի էլի ճնշումից, որտեղ շատ կարևոր էր Ռաֆինյայի, Յամալի եւ Լևանդովսկիի պրեսինգը, նաեւ այս խաղում Օլմոն շատ խելացի գնում էր օգնում էր Յամալին, բայց երկրորդ գոլը մեր ստացվեց այնպես, որ Օլմոն Պեդրին պասը տալի Օլմոին, Օլմոն խճճվում է, տալիս է Լևանդովսկին, Լևանդովսկին ինքն էլ է խճճվում, ուրիշ ձև անհնար է, ինչ-որ մի ձև տալիս է Օլմոին, Օլմոն է ցախ ոտքով դալնի ուգլը խփում, շատ գեղեցիկ գոլ էր, Օլմոն ոնց թե հետ է գալի, բայց ոնց որ թե դեռ տենց է։ Օլմոն ցավոք ուսի տրավմա ստացավ, Սկարևշևը վեր դարավ լինյա, որտեղ մենք խաղացող չունենք էլ։ Ու ոնց հասկացանք մինչև տարվա վերջ կոդրվեց ալնելու։ Դրա համար մի անգամից Մարկուս Ռեշֆորդն է մտնում Օլմոյի տեղը, նաև ինվալիդն է մտնում ինվալիդի տեղը։ Մարկուս Ռեշֆորդը գնում է ձախ ֆլանկ, իսկ Ռաֆինյան գնում է Օլմոյի պոզիցիան, իսկ այն ինվալիդը գնում է այն ինվալիդ տեղը, հասկացաք, ինվալիդների փոխանակությունն էր, հասկանում եք էլի։ 73-րդ րոպեին Մարկ Կասադոն մտնում է Պեդրի փոխարեն, իսկ Դրո Ֆերնանդեսը մտնում է Ռաֆինյայի փոխարեն։ Դա ուղղակի մերի պրեդաստարոժնստի էր, որտեղ հոգնել էին արդեն Պեդրին ու Ռաֆինյան, նախարարին իրանք տրավմայից հետո են ու պիտի հանգիստ ստանան։ Իրանց հետո իրանք հենց էլան, դա արդեն իսկականից վախենալու էր, որտեղ դրանից հետո Ատլետիկոն մեզ պրամ ավտոբուսի մեջ նստեցրեց։ Մենք ինչ որ մի բավարար խաղում ենք 5-4-1 տակտիկա, без կոմենտարիև, բայց նախարարինը հաճելի է, որ ֆլիկը հասկանում, որ տեղեր կա, որ պետքա պաշտպանություն է խաղալ, որտեվ նույնը ինչ ավ Ինտերի հետ խաղում։ Դրա համար 88-րդ րոպեին Յամալի փոխարեն մտնում է Քրիստենսենը եւ մենք սկսում ենք ավելի պաշտպանական խաղալ, բայց երբ որ ավելացնում եմ 6 րոպեն, 90+6 րոպեն, Բարսելոնան մենք գնում ենք կոնտրատակայի, Ռեշֆորդը շատ ճիշտ է խաղում, երկու հոգու մեջ տեղով տալիս է պաս Ֆերանին, Ֆերանը տալիս է Դրոին, Դրոն ժամանակ է ձգում, որը շատ խելացի որոշում էր, որտեղ նախարարինը անպայման չի այդից գոլ խփել, կարելի է պրոստը ժամանակ ձգել, որպեսզի մենք կարողանանք պահել այդ շոտը։ Դրոն հետ է տալիս պաս Մարկ Կասադոին, Կասադոն հետ է տալիս Ռեշֆորդին, Ռեշֆորդը Բալդեին, Բալդենը պրաստրել անում, ինվալիդն է գոլախ։ 3-1 արտում է խաղը, բայց սենց ասեմ, ես վերջին 20 րոպեին պրամ Ատլետիկոն մեզ մի քանի տեղ կարար 2 հատ խփեր, կարար 3 հատ խփեր, բայց բախտներս բերեց, վտանգավոր պահերը շատ էին, բաց воротներին զուր խփեցին, ընդ 2 մետրից պրամ կոսմոս, չգիտեմ, լիքը պահեր կային, բայց ոնց հասկանում ենք, не забиваешь ты, забивают тебе, հենց որ կոդրվեք։ Закрепляемся на первом месте, հասկանում եք, էլի Լա լիգայի, տենանք այսօր Ռեալի ինչ կանի Ատլետիկ Բիլբաոյի հետ, եթե հաջորդներ կորցնի, պրամ ще բոմբովի կլինի, սկայ։ Առանց Ռաֆինյա Բարսելոնայի պրեսինգը ու կոնտրպրեսինգը դժվար է աշխատում ու կարելի ասել вообще չի աշխատում։ Պլյուս, եթե Ֆերմինի հետ գա, որը լավ պրեսինգ կամ անի, դա ավելի պլյուս կլինի։ Իսկ Պեդրին դե Պեդրի Պոտեր, դե Պեդրի Պրայմ, դե Պեդրի Կոդրիչ, Մոդրիչ, էլի հասկացաք։ Էդ էլ բան չկա, դա ասելու ինձ թվում է բոլորը դա հասկանում եք։ Իսկ այս կա ուզում եմ արտել մեր վիդեոն շարել լայք դեմը բաժան թգրվել, Վիսկա Բարսա, Վիսկա Կատալունիա։